Լոռումարզում համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրի շրջանակում կոոպերատիվի շնորհիվ լուծվում է արոտների ջրարբիացման խնդիրը։ Ճագարաբուծությունը արտասահմանում ընդունված և զարգացող ճյուղ է, որը Հայաստանում ևս կարող է դառնալ եկամտաբեր բիզնես։ Գեղարքունիքի մարզի ծովագյուղ համայնքում առաջին անգամ հնդկաձավար կաճեցվի։ Գյուղատնտեսության նախարարն աշխատանքային այցով Լոռու մարզում էր։ Սարամեջ համայնքում համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրի շրջանակներում ստեղծված կոոպերատիվի անդամները տեղեկացրեցին նախարարին, որ ծրագրի շնորհիվ լուծվում է արոտների ջրարբիացման խնդիրը։ Կոոպերատիվին վերջերս տրամադրվել է նաև բելարուսական արտադրության նոր տրակտոր, շարքացան, կուլտիվատոր և այլ գյուղտեխնիկա, ինչն նաեւպես կհեշտացնի գյուղատնտեսական աշխատանքները։ Կոոպերատիվի խոշոր եղջերավոր կենդանիների գլխաքանակը կազմում է 470 գլուխ։ Սերգո Կարապետյանը վստահություն հայտնեց ծրագրի շնորհիվ հնարավոր կդառնա ոչ միայն ավելացնել կենդանիների գլխաքանակը, այլև բարձրացնել մթերատվությունը։ Ներկայումս կոոպերատիվի կազմում ընդգրկված է համայնքի 104 գյուղացիական տնտեսություն։ Մեր աշխատանքների արդյունքների պարզելու դեպքում արդեն շատ տնտեսություններ կուզեն նաև միանան նորից կոոպերատիվի։ Ընդհանուր առմամբ Լոռու մարզից Կարմակ ծրագրի երկու փուլերում ընդգրկվել է մարզի 14 համայնք, որոնցում հիմնադրվել են համայնքի արոտ օգտագործողների միավորում սպառողական կոոպերատիվներ, համայնքների մի մասում ավարտվել են արոտավայրերի ջրարբիացման համակարգերի շինարարական աշխատանքները, տրամադրվել է 57 միավոր գյուղտեխնիկա։ Սպիտակի թռչնաֆաբրիկայում արտադրության տեխնոլոգիաներին և իրականացվող նոր ծրագրերին տեղում ծանոթանալու նպատակով նախարարը շրջեց ֆաբրիկայում ծանոթացավ ընկերության գործնեությանը։ 2015 թվականին ընկերությունում արտադրվել էր շուրջ 600 տոննա թռչնամիս, իսկ 2016 թվականի 4 ամիսներին 180 տոննա։ Թռչնամսի արտադրության ծավալներն առաջիկայում նախատեսվում է հասցնել 2400 տոննայի, այս տարի նախատեսվում է կառուցել ևս 4 թռչնանոց։ Այսի շրջանակում նախարարը մասնակցել է նաև Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի հողերի և ջրերի հետազոտությունների նորաստեղծ լաբորատորիայի պաշտոնական բացմանը։ Լաբորատորիան համալրված է անհրաժեշտ սարքավորումներով և նախատեսված է հողի և ջրի տարատեսակ փորձաքննությունների իրականացման համար։ Աշխատանքային այցն ամփոփվել է մարզպետարանում կազմակերպված խորհրդակցությամբ։ Լոռու մարզը 2015 թվականին բավականին տպավորիչ արդյունքներ է գրանցել՝ շուրջ 10-ից 11 տոննա տնտեսական աճ գյուղատնտեսության ոլորտում։ Առաջընթացն ակնհայտ է մշակվող վարելահողերի օգտագործման մակարդակի բարձրացման տեսանկյունից, և այժմ այդ ցուցանիշը կազմում է շուրջ 75%։ Մարզում արձանագրվել է խոշոր եղջերավոր կենդանիների գլխաքանակի աճ, ընդ որում 40.4%-ով ավելացել է խոզերի գլխաքանակը։ Մենք այսօր արձանագրեցինք նաև կանխատեսումները այս տարվա համար, նախատեսում է մարզում 2000-ից ավել հեկտար հող մշակել, որը բավականին լուրջ է, և ես գտնում եմ, որ այս տարի մենք ավելի լուրջ հաջողություններ ենք ունենալու գյուղատնտեսության ոլորտում։ Մենք պետական օժանդակության այն ծրագրերը, որոնք հանրապետությունում արդեն 5 տարի է շարունակում ենք, մարզում ամբողջապես բավարարված են պարարտանյութերի, սերմացումների, դիզբարելիքի պահանջարկը, վարկերի տրամադրման գործընթացը ընթացքի մեջ է։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի և բեղնավոր աշխատանքի համար գյուղատնտեսության նախարարի ոսկե մեդալով են պարգևատրվել Վանաձորի մեծավանի ֆերմերներ Սերյոժա Վարդանյանը և Արմինե Միրզոյանը, իսկ մի խումբ գյուղացիական և ֆերմերային տնտեսությունների ներկայացուցիչներ արժանացել են շնորհակալագրերի։ Ճագարաբուծությունը Հայաստանում հետաքրքիր զարգացման ճանապարհ է անցնում։ Ագրարային համալսարանի ուսանողն այս ֆերմայի հիմնադրման օրվանից սկսեց լրջորեն զբաղվել դրանով։ Արծաթափայլ տեսակի ճագարներն այս ֆերմայի առաջին բնակիչներն են համարվում։ Այնուհետև դրանց միացան սպիտակ հսկաները։ Տարիներ առաջ Ռուսաստանի Դաշնությունից ներկրեցին 38 ճագար, այսօր դրանց թիվը գերազանցում է 1300-ը։ Ավելի ուշ Ուկրաինայից ներկրեցին նաև Նոր Զելանդական սպիտակ և Կալիֆոռնիական մաքրացեղ տեսակի ճագարներ։ Ֆերմայում օրը սկսվում է ճագարների պարտադիր զննությամբ։ Հատուկ համակարգչային ծրագիրն է հուշում, ինչ անեն, ինչպես կազմել սննդի չափաբաժինն ու այլ միջոցառումներ։ Սնունդը համակցված կերն է անհրաժեշտ բաղադրիչներով։ Չինաստանի օրինակով այստեղ ճագարների համար դասական երաժշտություն են ապահովում։ Չափազանց նրբազգաց են, ավելորդ աղմուկը ցանկալի չէ։ Բարձրությունը տվյալ տեխնոլոգիայի մեջ հիմնականում մի բանից է կախված՝ կլիմայական պայմաններից, եղանակի կտրուկ տատանումները,
ազդում ենք ընտանի վրա, ուրիշ ոչ մի խնդիր չկա։ Մնացած արդեն եթե ճիշտ է սպահում, զոհիգենիկ միջոցառումները ճիշտ է անում, կենտանին բնականաբար իր առավելագույն մտերատվությունն է եւ ցուցաբերում եւ չի հիվանդանում եւ ամեն ինչը բարձր մակարդակի վրա է գնում։ Ձմռանն ավելի հարստացված կեր են տալիս, քանի որ ցրտին դիմանալու համար կենթանին ստիպված է լինում շատ էներգիա սպառել։ Հետաքրքիր դիտարկում են արել։ Ձմռանը կենթանու մորթին ավելի որակյալ է ստացվում մի պարզ պատճառով. ամառվա շոգին կենթանին ձգտում է առավելապես ձերբազատվել սեփական մորթուց։ Մորթատու ռեքս տեսակի ճագարն է, միակը Հայաստանում, հատուկ պայմաններում են պահում։ Առաջին ու երկրորդ սերում դա արդեն լույս աշխարհ է եկել։ Ֆերմայում գործում է գերի պատրաստման արտադրամաս, հարևանությամբ սպանդանոցն է։ Սպանդանոցում վերվում է 90-ից 100 օրեկան նապաստակները, որը ենթակա է սպանդի։ Մորթը կատարվում է սկզբնականում քնեցման միջոցով, սարքի միջոցով քնեցնում ենք, որից հետո կախում ենք հատուկ կախիչի վրա, այնուհետև մորթը իրականացնում ենք հատուկ դանակների միջոցով։ Մորթի ենթարկ Վելուց հետո կենթանու միսը հատուկ փաթեթավորված տեսքով հայտնվում է սառնարանում։ Մորթու մշակմամբ զբաղվում է դերձակը։ Պատվիրատուները նախապատվությունը տալիս են անթև մուշտակներին, քանի որ Հայաստանում ձմեռը հիմնականում մեղմ է լինում։ Պատրաստում ենք նաև գործած ձեռնոցներ։ Համադրում դրանք ճագարի մորթիով, ահա տեսեք թե ինչեր կարելի է ստանալ արդյունքում։ Ճագարի միսը համարվում է դիետիկ սնունդ, խոլեստերինի ցածր պարունակությամբ։ Սննդի մեջ օգտագործման հարցում հակացություններ չկան։ Մորթից բացի օգտագործվում է նաև կենթանու ներքին օրգանները մի շարք հիվանդությունների բուժման համար։ Պահանջարկը աշխարհում գնալով աճում է, հանրապետությունում նույնպես, եթե մենք հիմնադրման օրվանից մի քիչ իրացման խնդիրներ ենք ունենում, հիմա արդեն իրացման խնդիրները գնալով նվազում են, որովհետև մարդիկ հասկացել են, որ ճագարի միսը գնալով համ դյուրամարս է, համ օգտակար է ամեն ինչով, թե միկրոէլեմենտների պարունակությունով մեր ծրագրերի մեջ արտահանումը, քանի որ իմ կարծիքով ճագարաբուծությունը բրոյլեր թշնաբուծությունից հետո երևի ամենաեկամտաբեր ճյուղերի ծանասնաբուծության 1 կիլոգրամ քաշաճի վրա ծախսում է համարյա այնքան կեր, իշքան 1 կիլոգրամ կենտանի զանգված ստանալու համար։ Այդ իսկ պատճառով խոզի միսի համեմատած ճագարի միսը ավելի թանկարժ է կա, թե աշխարհում, թե Հայաստանի շուկայում ներկայությամբ, եւ կարելի է զարգացնել այս ճյուղը։ Հանրապետությունում նոր-նոր սկսում է մի քիչ թափ հավաքել, հիմնականում տնամերջ ճագարաբուծությունն է, որպես ֆերմա երևի սա եզակին է, իմ տվյալներով չկա հանրապետությունում երկրորդը, որ ասենք մեծ զբաղվեն։ Ճագարաբուծությամբ զբաղվող մասնագետները սեփական փորձով պնդում են, դրսում ընդունված ու զարգացում ապրող ճյուղ է, Հայաստանում ևս կարող է լինել հեռանկարային։ Եվս 3 ամիս եւ Գեղարքունիքի մարզի Ծովագյուղ համայնքում կստանան այս հողատարածքների համար անծանոթ մշակաբույսի առաջին բերքը։ Այս տարի ծովագյուղցիները հնդկաձավար են ցանել։ Ծրագիրն իրականություն է դարձել Եվրոպական հարևանության գյուղատնտեսության եւ գյուղի զարգացման ծրագրի շնորհիվ։ Մենք ընտրել ենք այն մշակաբույսերը, որոնք որ ֆերմերին ավելի մեծ եկամուտ կբերեն, այդ իսկ պատճառով ընտրվել է նաեւ հնդկացորենը։ Բացի դրանից բավականին շատ սպառում կա հնդկացորենի Հայաստան, բայց արտադրանք չկա, ամբողջ հնդկացորենը ներմուծվում է։ Այդ իսկ պատճառով որոշեց, որ աճեցնել հնդկացորենը նաև Հայաստանում։ Չորս տասնամյակ առաջ էր գյուղատնտեսության ինստիտուտի ուսանող Արտաշես Խալաֆյանը հնարավորություն ունեցել ծանոթանալ հնկածավանի մշակությանը, սակայն միայն այժմ այս ծրագրի միջոցով կարողացավ կիրառել սեփական գիտելիքները։ Բնական է, նոր կուլտուրա է, նոր մշակաբույս է, հարցեր շատ են եղել։ Միջև այս ծրագրի կողմից կազմակերպվել են հնդկաձավարի մշակության մասին դասընթացներ, կազմվել է բիզնես պլան։ Հնդկաձավերին ընդհանրապես հանրապետությունում էլ կարելի ասել գրեթե չի ցանվել։ Մենք անցած տարի փորձական կարգով Վարդենիսում փոքր տարածքների վրա դերեցինք, տեսանք, որ բավականին շատ լավ արդյունք կա, և մտածում ենք, որ մեծ տարածքների վրա էլ կարելի է լավ արդյունք ապահովել։ Որպես օժանդակություն ֆերմերները առաջին տարվա համար են Պարդի կողմից ստանում են անհրաժեշտ գյուղատնտեսական աջակցություն, սերմեր եւ թունաքի միկատներ։ Հնդկաձավարի մշակությունը սակայն անհրաժեշտ է լավ տիրապետել եւ իմանալ աճեցման բոլոր նրբությունները։ Այս կուլտուրան շատ արժեքավոր կուլտուրա է, բայց մի քիչ ջերմասեր է եւ ծրտի նկատմամբ շատ վախկոտ, այսպես ասած։ Ուրեմն, եթե այնպես ցանկը կատարվեց, որ -1 աշճան էլ ծրտարություն եղավ, ամբողջ աշխատանքները գնում են ջուր, ընկնում են ջուրը, որովհետև շատ շուտ ծրտարվում է։ Դրա համար մենք ցանկը կատարում ենք մայիսի վերջերին, որպեսզի վերջին ծրտարությունները անցնեն,
լավ արդյունք ստացվի։ Փորձառու գյուղատնտեսը հավաստիացնում է, որ հնդկաձավարի մշակությունը կազմակերպում են տեղը-տեղին և հաշվի են առնում ամեն մի մարուկ։ Անցած տարի ցարտահերկ ենք արել, ցարտահերկի վրա կուլտիվացիա, կուլտիվացիայի վրա պարարտացում, պարարտացման վրա նույն կրկին հարթեցում, հիմա ցանք, ցանքից հետո պետք է կատարվի գլանում, որպեսզի սերմի և հողի կոնտակտը լավ կատարվի, որպեսզի նորմալ աճաբուհի։ Հայտնի է, որ Հայաստան հնդկացորեն հիմնականում ներկրվում է և պահանջարկ ըստ հաշվարկների տարեկան կազմում է մոտ 8000 տոննա։ Այս հողերը չեն օգտագործվել նախկինում և վերադարձումը ցանկաշրջանառության մոտ 100 հեկտար ստեղ հողամշակվելու, 100 հոգի կոոպերատիվի անդամ են դառնալու և ցորենին համեմատ օրինակ 2-ից 3 անգամ հնդկացորենը ավելի շահութաբեր է։ Հողը 20 տարի չէր մշակվել, մինչև դարձրել եմ հող, ստեղ մեկ ամիս գիշերուցերեք ես մեխանիզատորներն ստեղ չաչարվում են, անընդհատ մշակում եք, տեսեք արդեն դարձել են նորմալ վարելը հող։ Ծովագյուղցիները մտադիր են առաջիկա տարիներին ավելացնել հնդկաձավարի ցանկատարածքները և հարևան անմշակ հողատարածքներում ևս աճեցնել։ Բավականին մեծ թվով մարդիկ կան, որ ուզում են լայնել հետագա տարիներին, նույնիսկ մեզանից սերմ էին ուզում, բայց մի քիչ ուշացել են, էլի մենք արդեն 100 հեկտարի համար մարդիկ ենք ընդգրկել, բավականաչափ աշխատանքներ են տարել, մենք հիմա չենք կարող ուրիշ սերմ իրենց հատկացնել կամ մեր սերմից հատկացնել, այս աշխատանքները կկատարվեն, մենք ստեղից, այս բերքից, մենք սերմացու կհատկացնենք այն մարդկանց, ովքեր պահանջում են։ Ծրագրի իրագործում այսքանով չի սահմանափակվում, ծովագյուղում կստեղծվի նաև հնդկաձավարի վերամշակման գործարան։ Ծովագյուղը սակայն միակ համայնքը չէ, որտեղ մշակվում է հնդկաձավար։ Հանրապետության 5 մարզերում հիմնված 34 արտադրող խմբեր ևս զբաղվում են հնդկաձավարի մշակությամբ, որն ընդգրկում է ընդհանուր առմամբ 500 հեկտար տարածք։ Կոոպերատիվի պայմանները բաց է եղել, գիտեք, կոոպերատիվ անդամ դառնալու համար առնվազն 5 հոգի պետք է լինի, այստեղ 100 հոգի ցանկություն հայտնել ուրեմն կոոպերատիվին անդամակցելու, իրանք պետք է ունենան իրենց հողատարածքները, ամեն մի ֆերմեր միանում է մի հեկտար հողատարածքով, և իրանք պետք է պատրաստ լինեն նաև համաֆինանսավորեն աշխատանքները։ Ըմբարդը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից, իրականացվում է ՄԱԿ-ի արդյունաբերական զարգացման կազմակերպության, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի, և համաֆինանսավորվում է ավստրիական զարգացման գործակալության կողմից։ Հանրապետությունում օդի բարձր հարաբերական խոնավությամբ ու ջերմության պայմանավորված բարենպաստ պայմաններ են ստեղծվել պատկատու և խաղողի այգիների սնկային տարբեր հիվանդությունների զարգացման համար։ Վեգետացիայի այս փուլում մինչև ծաղկումը անհրաժեշտ է խաղողի այգիներում իրականացնել քիմիական պայքար միլդիու և օիդիում սնկային հիվանդությունների դեմ։ Այսօր պայքարում ենք ողկուզակերի առաջին սերնդի դեմ, չէ՞, բայց ողկուզակերի առաջին սերնդի դեմ հարկավոր է կազմակերպել երկու պայքար, մեկը ծաղկումից առաջ, տեսեք, խաղը ծաղկած չի, դեռ նոր սկսում է ծաղկել, և մյուսն էլ առաջին սերնդի ողկուզակերի դեմ ծաղկումն ավարտվելուց հետո, դա մոտավորապես համընկնում է հունիսի կեսերին, բայց հունիսի կեսերին սկսվում է ողկուզակերի, հունիսի վերջերին սկսվում է ողկուզակերի երկրորդ սերնդի թիթեռների թռիչքը, որոնք կսկսեն վնասել խաղողին արդեն երբ որ պտուղները կազմակերպված են և սիսեռի մեծության են, այսինքն խաղ պտուղները կծակեն և կփչացնեն բերքը։ Իսկ երրորդ սերունդը, որը ամենավտանգավորն է հանդիպում, արդեն օգոստոսի կեսերին է ի հայտ գալի։ Մի շարք դեպքերում հողագործներն անտեղյակ են լինում կամ սխալվում են պրեպարատների ընտրության հարցում։ Դեղերը շատ են, որոնք թույլատրված են Հայաստանի Հանրապետությունում օգտագործելու համար, բայց այդ դեղերից մենք ուսումնասիրում ենք նրանց բնութագրերը և գյուղացիներին առաջարկում ենք օպտիմալ տարբերակներ, այսինքն նախկինում եթե խառնում էին իրար հետ 4 պրեպարատներ, հիմա մենք դա իրականացնում ենք 2 պրեպարատով, բայց ապահովում ենք կոմպլեքս աշխատանքներ։ Այսպես օրինակ, եթե մենք ակտելիկ պրեպարատն ենք օգտագործում, օրինակ համար որպես միջատասման, դա օգնում է և թրիպսներին, և ոստայնատզին, և ողկյուզակերին, դրա հետ համատեղելով ստրոբի պրեպարատը, սա արդեն սնկասպան պրեպարատա, նրա միջոցով են մենք արդյունավետ ձևով պայքարում ենք միլդիու և օիդիում հիվանդությունների հետ համատեղված։ Շատ կարևոր է ժամկետների ճիշտ ընտրությունը։ Պայքարը երբեք չի կարելի ուշացնել, ժամկետները շատ կարևոր են։ Մենք ունենք սեռական ֆերոմոնային թակարներ ողկյուզակերի համար, տեղադրում ենք դաշտերում և թիթեռների թրիչքի
ինտենսիվությունից ելնելով որոշում ենք, թե երբ կարելի նրանց դեմ պայքարել։ Ըստ այնմ էլ տեղեկացնում ենք ֆերմերներին, որոնք որպեսզի նրանք սկսենք պայքարը։ Այսպիսով հիվանդությունների դեմ պետք է իրականացնել կանխարգելիչ միջոցառումներ եւ չպետք է սպասել, որ իհայտ գան հիվանդության ախտանիշները եւ դրանից հետո միայն կատարել բուժումները։